վարելը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը անդրադարձ է կատարվել մայրաքաղաքի Ֆիրդուսի փողոցում գործող շուկայի առևտրականների հետագա գործունեությանը։ Հաշվի առնելով, որ առաջիկայում տվյալ տարածքում մեկնարկելու են շինարարական աշխատանքներ, քաղաքապետ Տարոն Մարգարյանն աշխատակազմի առևտրի և սպասարկման վարչությանն ու կենտրոն վարչական շրջանի ղեկավարին հանձնարարել է բանակցել մայրաքաղաքում գործող տոնավաճառների և շուկաների սեփականատերերի հետ, վերոնշյալ առևտրականների գործունեությունն առևտրային այլ տարածքներ տեղափոխելու համար։ Բանակցեք այն շուկաների տնօրենների պատասխանատուների հետ, որ Ֆիրդուսի շուկայից եկող առևտրականներին լավ պայմաններ առաջարկեն և հետևողական եղեք, որ իրենց առևտուրը նորմալ պայմաններում կարողանան իրականացնել։ Նույնիսկ որ առաջի ամիսները անվճար կարողանան օգտվել։ Ես կոնկրետ շուկայի անուն չեմ տալ, որ որևէ մեկը չասեք, որ մենք ուզում ենք այլ շուկա կազմակերպել։ Դե մենք դա հասկանում ենք, որ այդպես։ Դրա համար ասում եմ, մենք Երևանում ունենք շատ շուկաներ, որտեղ քիչ է առևտրականները եւ տեղերում։ Այո։ Հիմա դուք կազմեք աշխատանքային խումբ, հարութի ուղեկցությամբ գնացեք բոլորին։ Ես ինչի եմ ասում, մենք չենք բա, մենք իրանք բոլորին ասել ենք։ Իրանք ձեր համար նախնական պարզ է, որ մարդը մի տեղից տեղափոխում այլ տեղ, որոշակի ժամանակ պետք է իր հաճախորդին ընտելացնելու համար։ Դրա համար բոլոր տնօրեններին ասել են, որպեսզի ձեզ որոշակի ժամանակ արտոնյալ պայմաններ տան, այդ արտոնյալ պայմանները իրանք կտան, բայց որտեղ գնաք ձեր գործունեությունը շարունակի, դուք որոշեք։ Ես ոչ անում եմ կարի շուտայի, ոչ եմ բարի, ժամանակ տվեք, մենք այս ապրանքը կռեալիզացնենք, ինչ կանեք։ Բակաթը ինչ է փոքր, տակ տարածներում է, տակ տարածք։ Չէ, բացել դուսը։ Նենց որ խաղում ենք, մի հատ ուրեմն մենք ժամանակ ունենք, մենք այսօր շաբաթը շատ քիչ է։ Մի րոպե, շաբաթը շատ քիչ է։ Հիմա ժամանակի կապ չէ։ Հիմա այս մի շաբաթը մենք դնում ենք պայմանական, բայց բանակցությունների ընթացքում ասում եմ, մենք պիտի կարողանանք շատ սահուն սիրուն տեղավորել։ Առաջինը, նայեք, քուլային ենք անում, որպեսզի խնդիր էլ չլինի։ Առաջինը հարուտ գույքագրում եք, այստեղ գոյություն ունեցող փակ տարածներում եղած տեղերը։ Ինչքան տեղ ունեն, որ կարան այս մարդկանց փակ տարածներում տեղավորել, ազատ տեղերը։ Տեղավորեցին։ Ինչքան դուրս մնաց,
Այդ մարդկանց այդ աշխատանքային խումբ ենք սարքում, գնում ենք այլ տոնավաճառներում, բանակցում, խոսում, տեսնում ենք ում որտեղ է հարմար, նոր դրանից հետո բացօթյա ապօրինի, առևտուրը մանիջան։ Բայց ինչի ապօրինի, բայց ինչի՞ չի Ամեն ամիս հանում է ՍՊ-ի թուղթը, որ ասում է, ուրա բանջի, ինքը վճարը բան ինչի համար է դաշտ։ Այո, այո, մենք ուրական փող ենք ճեր, մենք ամեն ինչ ենք ասում, մենք պայմանագիր ունենք, ժողովի պայմանագիր ունենք, արդյոք դրանով։ Չէ, ինքը հարկային դաշտում գուցե գրանցված է, բայց այս շուկան, բացօթյա շուկան չկա որպես է ձևավորված։ Ինչի մանա, ապրես ամենով, ինքը, հայ, ասմա, բանով ես դուք իմալում, նա մեն ամիս թաղապետարան տարելա, մեր տարիս, մեկ միլիոն իշկան։ Մայրիկ, լսի, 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 Մայրիկ, Մենակ Հայ, ուրեմն դուք ո՞նց եք կարում 5000 քառակուսին խլին, հիմա 4000-ը խլին, հիմա ես եմ խլում եմ, գնացել եմ ուրախ։ Չենք այլ ասում, ապա փողը, ինձ իղները 500 դոլար գալիս է։ Դները հիմա խոսում եմ բոլոր 500 դոլարով ինձ նամակ եկե։ Ես արդեն խնդրում եմ, էլ 500 դոլարով ինձ նամակ եկե, չեմ համաձայնվում, ինք ասում է շուկա այդ կախման մեջ է դրա համար, շուկան կփակեմ դես վազելով կտա։ Այ հիմա շուկան չնա, շուկա դորդի մասին մնացու։ Ասում ճիշտ չի, հիմա լսեք, այդ բանակցով համաձայնվող կողմը դուք եք։ Հա։ Հիմա տեսեք, իմ մոտ հլը գալիս է։ Ես խաբար եմ լսել, որ ասում եմ կատոկելու ենք գնանք։ Ախար եք դուք կատոկելու եք։ Չեք դուրս գա։ Մենք կյանքում կատոկող ենք։ Տունը որ տունը ուրա, տունը ընդեղ շուկաստ է։ Մենք ասենք վերնիսաժի տարածքը, երբ որ մաքրում ենք, որևէ մեկին կատոկենք։ Չէ, շատ լավ է։ Սաղին սահուն սիրուն խնդրելով տարել ենք, շները տարել ենք ուրիշտեղ։ Հիմա սիրուն ա՞ չէ։ Հիմա սիրուն ա՞ չէ։ Միակ բան ասում, հիմա ստեղի շուկան որ չգործի դուք տեղափոխեք, քո հաճախորդը չի գալու։ Չէ, մաման ասում է չդուրս գաս, պետք է դուրս չգա։ Վերջը պետք է կարուս կանոն անի։ Մենք հասկանում ենք սա ինչի համար է, կամ ուրիշ շուկաները լցնելու եւ տների մոմենտում։ Նորից ձեզ ասում եմ, մենք ուրիշ շուկաները լցնելու ոչ անցատարի հրազդան ստադիոնից երեք հոգի, ձեզ մալեկան, շուխը դրեն գնե
Պետական աշխատանք տվեք, բոլորս էլ գնանք աշխատենք։ Էսի շնորհ կա աշխատելու ձևը։ Դե հիմա պետական չի առաջարկում, ձեզ առաջարկում են տեղափոխվել այլ շուկա։ Որտեղ, որ շուկան։ Այդ շուկան տեղափոխողը գնացին, եւ գնացին Հրազդան տոնավաճար, եւ գնացին Երևան տոնավաճար, նորից հետ եկանք ստեղ։ Բոլորս վարկերի տակ, բոլորս բանկերի տակ։ Այսօր ինչով են մեզ ապահովում։ Ոնց ենք տալու։ Ոնց ենք տալու։ Այդ հարցի պատասխանը կարող գոնե այստեղ ենք ամուր աշխատում ենք։ Ինչ է որոշելու անել, այսինքն առաջարկում են գնալ Արինջմոր եւ այլ տոնավաճառներ։ Չեմ կարող ասել, ամեն մարդ իր գողիճարը։ Միայն այդ։ Իսկ ճիշտը, եթե քանդում են, օրինակ նայեք ինչքան ժողովուրդ է, ճիշտ է։ Ինչքան ժողովուրդ կա, թող ապահով են, թող ընտանիք ենք պահում։ Հրազդան ստադիոն գնացել կանգնել ենք, չի աշխատել։ Երևան տոնավաճար գնացել են, գնացեք տեսեք, հաճախորդ չկա, հաճախորդ չկա։ Ինչի էստեղ հաճախորդ կա, այնքան որ մեր հաճախորդներն են գալիս, մեզ ճանաչելով մեր հաճախորդը գալիս է, սա ոտքի տակ է, ընդամենը դա գալիս է։ Կամ հիմա ես գնացել եմ, վարկ եմ վերցրել, ապրանքը բերել, լցրել եմ, սենց ասենք։ Ես հիմա ո՞նց եմ փակելու վարկը, որ փակվեցի։ Այսօր մենք գոյատևելու հարց է, ոչ մեկս, ոչինչ, մենակ ցամաք հացի փող ենք տանում տուն։ Ուրիշ ոչ մի բան։ Ուղղակի խնդրում ենք մեր ղեկավարությանը աջակցեն մեզի, մինչև աշունա, մինչև դեկտեմբերա, նոյեմբերա աշխատենք ու մենք էլ գնանք։ Մենք համաձայն ենք իրանց հետ, իրանց պայմանի հետ, բայց խնդրում ենք, ուղղակի մենք բոլորս աղաչում ենք, մինչև աշուն աշխատենք։ Ուրիշ բան, որովհետև Ազիզ ջան, որովհետև մինչև 6 ամիս, 7 ամիս մենք աշխատել ենք, ձմեռը այս ցրտին, սառնամանիքին կանգնել ենք, այսօր գոնե թող աշխատենք էլի։ Սա ձմեռ մարդիկ սառել են ստեղ։ Մենք դրա համար է հիմքով, որ այս տարի պետք է կանգնենք բոլորս վարկերի տակ ենք։ Այսօր մարդիկան 85%-ը ստեղ հաստատ վարկերի տակ է, դրա տակից դուրս չեն գալու։ Եթե պետությունը ուզում է մեզ 10 օր ստեղ ոչ մի կոպեկի ապրանքա, ոչ էլ 2 կոպեկի ապրանքա, շատ էլ ֆիրդուսն է։ Հիմա մարդկանց խնդրանքն այն է, որ խոսքի այս տարի կանգնենք, սա ձմեր սառել ենք։ Էդ ո՞վ է բերելու մեր վարկերը տա։ Ոչ մեկ այսօր մեզի ոչ պետությունա տիրություն անում, ոչ էլ։ Այդ բոլոր տոնավաճառների տեղերը մենք լավ գիտենք։ Հրաժարվելու եք իրենց առաջարկից։ Դե հիմա ուղղակի խնդրելու ենք, որ մեզի ասենք մինչև տարվա վերջ ժամանակ տան, մենք իմանանք տարվա վերջ մենք էլ մեր վարկերն էլ գոնե պրծնենք, հոլի մենի էլի։ Ոչ թե որ այսօր մեր տները ծախենք, մենք տակից դուրս չեն գալու։ Էսի կարճա թե ապրանքը, ասենք։ Հես այս 2 ամիսը որ անցա, գնացինք խամտեղ, ասենք աշխատ չստացավ այդ գործը, սա ապրանքը մնալու է։ Ու սրա տերերը գալու են, սրա փողերն ուզեն, այսօր կանխիկ ոչ մեկ չի կարողանում աշխատի։ Կամ նույն հաջողությամբ ծակ բասանոշկի, էքսետկա կոշիկներ։ Այս մի ամիսը եթե չկարեցանք, 2 ամիսը չծախեցինք, էդի սա դրա տերերը գալու են դրա փողերը ուզելու։ Բայց ո՞ւմ կարաս ասես մի վերցրա դրա փողը։ Էդի մնացքով վրա, всё, մեկ եկավ մյուս տարի։ Լեսա Միկի Մաուսը բա։ Դե գիտես ինչ, որ ասում են զրիա, դա զրի չի, դա պոլկեքը, մոլկեքը սարքելու համար, այդ բաժինը կարգի բերելու համար գումարներ է պետք։ Դա այտենց միանգամից ըլնող բան չի, մեզ ժամանակ տան, որ կարողանանք մենք տեղավորվենք։ Էս հենց հիմա չեկան այդ տները քանդեցին։ Դա ամիսներ է տևելու, գոնե մի քանի ամիս ժամանակ տան, մենք էս մեր ապրանքները հասկանանք ինչ են գանում, էլի։ Մեղք ենք, ես մի ամիս առաջ 3 միլիոն դրամ վարկ եմ եկալել։ Ոնց եմ անում, գնամ կախվեմ։ Բոլորն են այդ վիճակին։ Ամեն բանը լավ է այս։ Հլայն քանդածների տերերը ինտում չեն տվել։ Ինտում են ուզում քանդել։